Շանթի եթերը շարունակում է հեռանկարը։ Հայաստանում ժողովրդական ուժերի հարթակը, որը միավորում է մի քանի քաղաքական ուժերի եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, նախատեսում է Եվրամիությանը Հայաստանի անդամակցության հանրակրվեի վերաբերյալ համապետական ստորագրահավաք անցկացնել։ Եվ այսօր հեռանկարի տաղավարում այդ նախաձեռնության համահեղինակ քաղաքական ուժերից մեկի հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանին են հյուրընկալել։ Պարոն Սարգսյան, նախ շնորհակալություններ հրավերն ընդունելու համար։ Այսպիսով այս նախաձեռնությամբ դուք եւ ձեր համակիր քաղաքական ուժերը ինչ խնդիր եք փորձում լուծել։ Մենք փորձում ենք լուծել մի քանի խնդիր, Հայաստանի ապագայի խնդիրը եւ առաջիկայում նաեւ իշխանության կողմից բարձրաձայնված անվտանգային խնդիրները։ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերի ու եղբայրների ծանր ճակատագիրը կամ այն դժբախտությունները, որը պատահեցին իրենց հետ, մասնավորապես ինձ հիմնավորելու բերեցին, որ երեխաներին ոչ թե տուն ու մեքենա է թողնել պետք, այլ հայրենիք է թողնել պետք, հայրենիք, որում բնակվողները կարողանում են ինքնուրույն պաշտպանել իրենց երկրի սահմանները, պաշտպանել իրենց ապրելու իրավունքը եւ որ դա անելու համար մեզ պետք է լինել մեր գործընկեր այնպիսի պետությունների ու երկրների կողքին, ովքեր կիսում են նույն քաղաքակրթական մոտեցումները, այն արժեքները, այն համակարգը, որը ընտրել է մեր ժողովուրդը։ Մեր ժողովուրդը չի կարող, ասենք, սուլտանական Թուրքիայի կամ սուլտանիկական Ադրբեջանի հետ նույն համակարգում լինել, մեր ժողովուրդը չի կարող, ասենք, իսլամական ամենայն հարգանքով իսլամին, իսլամական պետության Իրանի մոդելում լինել, մեր ժողովուրդը կարող է Վրաստանի հետ եվրոպական համակարգում լինել, եւ թե Հայաստանը, թե Վրաստանը, թե Մոլդովան, թե Ուկրաինան, դրանք Եվրոպայի մաս են։ Մենք իսկապես հարավ արևելյան Եվրոպա ենք, եւ Եվրոպան, կարծում եմ, դա ազգում է եւ չի կարող չզգալ, որտեղ միշտ է այդպես եղել։ Մենք այդ մարմնի մի մասն ենք, այդ Եվրոպան ամբողջականանա, երբ որ մենք էլ դառնանք Եվրոպայի մաս։ Ու դրա համար է, որ Եվրոպան մինչեւ 2030 թիվը պատուհան է բացել մեր համար, եւ մենք գտնում ենք, որ ժամանակն է, որ այդ պատուհանից օգտվել, այլապես կուշանանք։ Պարոն Սարգսյան, դուք ինչ թե զգում, որ այդ պատուհանը մեր համար բաց է, ինչու եմ սա ասում, որովհետև երբ որ դուք անցած ամիս առաջարկեցիք Հայաստանի կառավարությանը առաջկա 3-ից 4 ամսվա ընթացքում կազմակերպել անցկացնել հանրակրվե Եվրամիության անդամակցության հարցով, այնուհետև եղավ Հայաստանի վարչապետի արձագանքը, որ եթե այդ հանրակրվեն լինի, պետք է լինի քարոզարշավ, իսկ այդ քարոզարշավի ընթացքում քաղաքացիներ իրեն մի շարք հարցեր են տալու, երբ, ինչպես, արդյոք Եվրոպան ուզում է թե չի ուզում։ Հիմա դուք ասում եք, այդ պատուհանը բացել է մինչև 2030 թվականը, Հայաստանի վարչապետը ասում է, ես չունեմ այդ հարցերի պատասխանները։ Գիտեք, նախ ասեմ, որ Եվրոպան, որ պատուհանը բացել է, ինքը դա հաստատել է Եվրոխորհրդարանի քննարկությամբ 504-ը 20-ի դիմաց, եւ այս առումով սա ակնհայտ է, որ Եվրոպան բացել է այդ պատուհանը։ Եվրոպական չինովնիկների նման ուշադրությունը Հայաստանի հանդեպ, վերաբերմունքը, որը ունի այսօրվա Եվրոպան Հայաստանի հանդեպ, դրա վառ ապացույցն է, այդ ակնհայտ է, դա երևում է։ Նաև Հայաստանի Հանրապետության վարչապետն ասում է, որ ինքը համոզված է, որ հայ ժողովուրդը Եվրոմիություն ուզում է, եւ իրեն հանրակրվեանել պետք չի համոզվելու համար։ Ինքը ուղղակի ասում է, ինքը չգիտի, որ Եվրոպան պատրաստ է մեզ ընդունել, թե չէ։ Ու այստեղ իմ կարծիքով վարչապետի ասածը լուրջ քննադատության է ենթակա, որտեղ Եվրոպան երբեք որևէ մեկին չի ասի, որ դու դուրս արի ԵԱՏՄ-ից եւ մտի Եվրոմիություն։ Ընդհանրապես այդպես որևէ մեկը չի ասում։ Մենք պիտի մեր ընտրության քայլն անենք, մենք պիտի այդ քայլն անենք, եւ այդ քայլով Եվրոպան իհարկե կասի, որ պատրաստ է ընդհանրապես Եվրոմիության անդամ դառնալու համար, գոյություն ունեն Եվրոմիության չափանիշներ։ Այդ չափանիշները բազմաթիվ են, տնտեսականից մինչեւ դատաիրավական համակարգի, երկրներ կան, որ 10-15 տարում են հասնում, երկրներ կան 5 տարում են ավելի կարճ ժամանակում են հասնում, այդ կախված է մեր ցանկությունից, մեր պատրաստակամությունից։ Երբ որ պատրաստ կլինենք, այդ ժամանակ էլ Եվրոպան կընդունի, բայց պատրաստ լինել
ընդունելու համար դու պետք է հայտարարես, որ դու ուզում ես Եվրոմիության անդամ լինես։ Քո հայտարարելուց հետո է, որ Եվրոպան օժանդակում է քեզ, օգնում է իր բոլոր լծակներով, որպեսզի դու կարողանաս այդ չափանիշներին համապատասխանես։ Առանց Եվրոպայի օժանդակության որևէ երկիր չի կարողանալու այդ չափանիշներին համապատասխանել։ Եվ կա երկրորդ հանգամանքը, ինչը պարտադիր մեզ դրթեց նման քայլ անելու, դա Հայաստանի Հանրապետության եւ մեր հակառակորդ երկրի կամ Թշնամի երկրի փոխհարաբերությունների դաշտում է, որտեղ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը ինքն էլ բարձրաձայնեց, որ Աշնանը COP29-ից հետո հնարավոր է, որ Ալիևը գնա որ սահմաններին որոշակի գործընթացների, այսինքն հրահարի նոր ընդհարումներ կամ նոր պատերազմ։ Ու այդ հայտարարուց հետո ես կուզենայի, որ Հայաստանի Հանրապետության իշխանություններն ասեին, ինչ քայլեր են իրենք նախապատրաստում անել այդ ուղղությամբ, որպեսզի նման բան տեղի չունենա։ Այդ քայլերից մեկը Հայաստանի սպառազինության բանակի վերափոխումը, զորացումն է, որով որոշակի քայլեր իհարկե արվում են, բայց դրանք բավարար չեն։ Իսկ դրանք բավարար լինելու համար անհրաժեշտություն կա հապկից դուրս գալ, որպեսզի այդ քանակները, որոնք տրամադրվում են Հայաստան, թե մասշտաբների, թե որակի առումով բազմապատկվեն։ Եվ նաև ղեր կարևոր է քաղաքական աջակցություն ունենալը։ Իսկ քաղաքական աջակցություն ունենալու համար անհրաժեշտ է, որ այն պետությունները, այն գերտերությունները, որոնք այս ընթացքում աջակցել են Հայաստանին, որ Ադրբեջանը մեղրիով միջանցքը չկիսի, ովքեր ասել են, որ Միացյալ Նահանգները կօգտագործի իր ողջ գործիքակազմը, Ֆրանսիան ասել է, որ կարող է անգամ զորքեր տեղակայել, այսինքն այս երկրներին մենք ցույց տանք, որ մեր ընտրությունն իրենք են, որ մենք դեպի իրենց են գնում։ Եվ այն, ինչ որ մենք առաջարկում ենք, դա այսպես ասած մինի հանրաքվե է։ 50,000 ստորագրությունը ուզում է իշխանությունը, թե չի ուզում իշխանությունը, դա հանրաքվե է, հանրաքվեն մենք մեր նախաձեռնությամբ անելու ենք։ Եվ այդ հանրաքվեն կարող է ապացուցել, որ այո, Հայաստանի Հանրապետության վարչապետը ճիշտ էր, որ ասում էր, որ Հայաստանի ժողովուրդը ուզում է, որ ինքը Եվրոմիության մաս լինի։ Այդ հանրաքվեն միանշանակ, այդ հանրաքվեին միանշանակ դրական կվերաբերվեն Եվրոմիության մեր բարեկամ բոլոր երկրները։ Մստեղ բացարձակ կասկած չկա, որովհետև դա մեր երկրի քաղաքական վարկանիշը վստահաբար միաշան կբարձրացնի, անկախ նրանից ազգային ժողովը մեր այդ ստորագրահավաքից հետո հանրակրվե կնշանակի թե ոչ, դա միևնույն է բարձրացնելու է Հայաստանի վարկանիշը, որովհետև պատկերացրեք, նույն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին զեկուցում են, որ Հայաստանում 50,000 մարդ ստորագրել է, որ ուզում է Եվրոմիության անդամ լինել։ Ես բնականաբար դրական էմոցիաներ է առաջացնելու եւ հիշողության մեջ նստելու է, որ անկախ նրանից Հայաստանում իշխանությունը Նիկոլ Փաշինյանն է, թե ով է, եթե անգամ ռուսները փոխեն այստեղ, միևնույն է, հայ ժողովուրդը դեպի Եվրոմիություն է ուզում։ Հետևաբար աջակցությունը Հայաստանին ավելի մեծ է լինելու։ Եվ ավելին, երբ որ այս 50,000 ստորագրությունը հավաքվեր ու հանրակրվեն, այն ինչ որ մենք առաջարկում ենք Հայաստանի իշխանությունները գնային, իսկ այդ մենք ճշգրիտ հաշվարկել էինք, դա մեր քաղաքական քշիրը կրկնակի, երրակի, քառակի կբարձրացներ։ Ցավոք Հայաստանի Հանրապետության իշխանությունները չգնացին դրան, ցավոք իրենք նման իրավիճակներում միշտ ասում են, երբ աշխարհը նման ծանր իրավիճակներում ու տուրբուլենտության մեջ է, կտրուկ շարժումներն անելը վտանգավոր է, իսկ ես այն կարծիքին եմ, որ հենց տուրբուլենտության շրջանում է, որ կտրուկ շարժումները անելու հնարավորություն կա, եւ այդ ժամանակ է, որ պետք է, որովհետեւ մենք 2020 թվականի պատերազմից հետո գործընթացը տարանք, որ կտրուկ շարժումներ չանենք։ Ու արդյունքում ի՞նչ եղավ, 240 կիլոմետր Ադրբեջանը գրավեց, այսօր էլ հասել ենք նրան, որ Ադրբեջանի նախագահը այդ կտրուկ շարժումներ չանելու արդյունքում մեզանից պահանջում է խառնվում է մեր ներքին գործերին, պահանջում է սահմանադրություն փոփոխություն անել, Հայաստանը համարում է ագրեսիվ պետություն, ասում է, թող իրենք պատասխանեն, թե ադրբեջանցիները ինչպես կարող են հետ վերադառնալ իրենց հայրենիք արևմտյան Ադրբեջան։ Հա, այսինքն այս կտրուկ փոփոխություններ չանելու համատեքստը, որտեղ Ադրբեջանին նաև ձայնակցում է Ռուսաստանը, բերել է մի հանգվանի, որը որևէ դրական տեղաշարժ չի տալիս մեզ, չի ապահովում մեր անվտանգությունը, մենք քնում արտանանում ենք, վաղը նոր պատերազմ կլինի, թե չէ, աշունը կլինի այդ պատերազմը, թե չէ, քնում արտանանում ենք փողոցում նոր ինչ-որ լիդերով, իշխանապողություն կոչանողով։ Այս ամեն ինչը փակելու հիմնական ճանապարհը իրական քաղաքական բանավեճ դնելն է, իսկ իրական քաղաքական բանավեճը հետևյալում է.
որտեղ է Հայաստանի տեղը ապագայում, Եվրոմիությունում, թե Ռուսաստանի հետ։ Էս պիտի որոշի ժողովուրդը։ Ուզում է Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը, չի ուզում, սա պիտի որոշի հայ ժողովուրդը։ Իսկ հանրաքվեն դրա հիմնական միջոցներից մեկն է, ինչին էլ մենք դիմել ենք, եւ ես կոչ եմ անելու ոչ միայն քաղաքացիական պայմանագրի իմ բազմաթիվ ընկերների ստորագրել այդ փաստաթուղթը, որովհետեւ դեռ երբ Դաշնքի ժամանակից ես գիտեմ, որ իրենք արևմտյան արժեքները ինձանից ավելի շատ են կիսում, եւ իրենց համար էլ հասկանալի ու ընկալելի է, որ հիմի դա պետք է։ Ես գիտեմ հանրապետական կուսակցության բազմաթիվ անդամների, որոնց այդ նորմալ հարաբերություններ ունեմ, ու պետք է հիշել, որ Սերժ Սարգսյանի ժամանակ ինքը գնում էր ասոցացման համաձայնագիր ստորագրելու, Հայաստանի տնտեսությունը դեպի Եվրոպա տանելու, իրենց հանրապետական կուսակցության վարչապետ Տիգրան Սարգսյանը ասում էր, մենք չենք կարող Ռուսաստանի հետ նույն մաքսային գոտում լինենք, քանի որ ընդհանուր սահման չունենք, այս աբսուրդ է։ Այսինքն հանրապետական կուսակցությունում էլ կան մարդիկ, անկախ նրանից, որ իրենք ռուսական ուղեցրում են, բայց իրենք տեսել են, որ Հայաստանի ապագան Եվրոմիությունում է։ Այս քաղաքական հայացքները չեն խանգարի։ Գիտեք, թիմերը շարժում են թիմերի ընդհանուր որոշմամբ, կա կուսակցական կարգապահության խնդիր, բայց կան հարցեր, որոնք անհատական մոտեցում են պահանջում, մարդը զգայական է, իր ընտրությամբ է, կանի թե ոչ։ Մենք կարծում ենք, որ հանրաքվեն ինքը ոչ թե որևէ մեկին դեմ է, այլ ինքը համախմբող գաղափար է։ Ինքը համախմբելու է այն մարդկանց, ովքեր գտնում են Հայաստանի ապագան Եվրոմիությունում, ովքեր իրենց երեխաների, թոռների, ծորների ապագան տեսնում են քաղաքակիրթ աշխարհում, քաղաքակիրթ երկրների ընտանիքում, զարգացող տնտեսությամբ, ճիշտ օրենսդրությամբ, եւ մարդիկ, ովքեր այդ տեսնում են տարբեր վտանգներից ելնելով Ռուսաստանում, այս երկու թևն էլ ինչ որ չափով ամրանալու է, բայց մենք համարում ենք, որ այն թևը, որը որ համարում է, որ Հայաստանի իրական ապագան Եվրոպայի մաս լինելու մեջ է, այդ թևը անհամապատ մեծ է։ Ու անկախ նրանից այդ թևի մարդը քաղաքական որ կուսակցության անդամ է, համակրում է մեզ, թե ատում է ինձ, ինքը իր երեխայի, իր թոռան, իր ծորան ապագայի համար ընտրության լիարժեք հնարավորություն ունի ու կարող է ստորագրել, որտեվ այդ ստորագրելով որևէ մեկիս իշխանության չի բերում, այդ ստորագրելով ինքը որոշում է իր զավակների, իր պետության ապագան։ Շատերի կարծիքով սա կարող է նաև այսպես դեր ունենալ խորհրդարանական ընտրությունների ժամանակ 2026 թվականին։ Ընդհանրապես նման խնդիր մեր առաջ չենք դրել։ Հավատացնում եմ ձեզ, որ ի սկզբանե մենք այն խնդիրը, որ դրել էինք, մենք համարում էինք, որ այ եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունը գնա հանրաքվեի եւ այդ հանրաքվեն անի 100 օրվա մեջ, այնպես ինչպես ես առաջարկում եի սեպտեմբերի 21-ին, իսկ ես պատահական բաներ չեմ առաջարկում ու թվերը չեմ մոգոնում, դա վրացական ընդդիմությանը ամենաշատը կօգներ հաղթելու վրացական երազանքին, ով այսօր ուղղություն է վերցրել դեպի Ռուսաստան, դա կօգներ Մոլդովայի հանրաքվեին, այսինքն մենք կդառնայինք Եվրոպայի համար այս տարածաշրջանի այն լիդերը, որը ժողովրդավարության է տանում, այդ քաղաքական մեր կշիռը մի քանի աշյան կբարձրացներ, չօգտվել սրանից այս կոպտագույն սխալը, այս քաղաքացիական պայմանագիր կուսակցության ամենակոպիտ սխալներից համարելը, որ գիտեք ինչ, այ երբ որ Եվրոպան պատրաստ կլինի մեզ ընդունելու, այն ժամանակ էլ կգնանք։ Եվրոպան պատրաստ է մեզ ընդունելու, ինչքանով մենք ենք պատրաստ։ Քանի մենք դուրս չենք եկել ԵԱՏՄ-ից, քանի մենք չենք ասել, որ մենք ուզում ենք գնալ Եվրոմիություն, Եվրոպան չի ասի, որ ես պատրաստ եմ քեզ ընդունելու։ Այդ ընկերական չեն ասում։ Այ այս խնդրումը, որ մենք գտնում ենք, որ հայ ժողովրդի այս 50,000 ստորագրությունը պիտի որոշակի լծակ լինի Հայաստանի Հանրապետության այսօրվա քաղաքական թիմի համար, նաև ձեր հարցինի պատասխան, ընտրական ենթատեքստերում, որ 2026-ին քվե չեք ստանա, եթե դուք գալու եք ու սրան ոչ ասեք, որովհետև եթե ոչ եք ասում, դուք մնում եք ԵԱՏՄ-ում, մնում եք այդ փլուզվող տնտեսության մեջ, որը ծայրի ծայր կոռուպցիայով թաղված է, ու այստեղի իր ունեցած կապիտալը
չգիտեմ, գիոպրոմ մայնինգից սկսած մինչև ալյումինի կանաց գործարանով ուղակի ստվերային աշխատում են ու փորձում են Հայաստանի Հանրապետության տնտեսությունը բոյկոտել տարբեր հնարավոր միջոցներ։ Այսինքն մնալու եք դրա տակ, մնալու եք մի տնտեսության ազդեցության տակ, որը գնում է պլազման, որը պատժամիջոցների տակ է, ու դժվար թե ձեզ քվե տվող լինի։ Այս առումով մտածելու խնդիր ունի իհարկե քաղաքացիական պայմանագիրը, եւ 50,000 ստորագրությունը, որ մենք հավաքենք ու ներկայացնենք ազգային ժողով, իրենց շատ լուրջ երկընտրանքի առաջ է կանգնեցնելու։ Իրենք ինչպես են դրան ասելու ոչ, կամ ինչ են անելու, որ չկազմակերպեն, այստեղ իրենք մտածելու բան ունեն։ Իսկ մենք, քանի որ նման խնդիր չենք դրել, մեր միավորումը, ժողովրդավարական ուժերի միավորումը ոչ թե դաշինք է ընտրություններին մասնակցելու, այլ միավորում է Հայաստանը դեպի Եվրոպա տանելու առումով, մենք դիվիդենդներ հավաքելու խնդիր չենք դրել մեր առաջ։ Մենք խնդիր ենք դրել բարձրացնելու Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ Հայաստանի ժողովրդին ապագայի նկատմամբ հույս տալու։ Հույս տալու, որ այս տարածաշրջանում հնարավոր է քաղաքակրթական նույն արժեքներ ունեցող պետությունների հետ, ովքեր գերադասում են ժողովրդավարությունը, մարդու իրավունքները, դատական համակարգը, ովքեր ապահովում են քաղաքակիրթ երկրներին բնորոշ աշխատանքային պայմաններ եւ աշխատատեղեր լինել այդ ընտանիքում, իսկ դրա հնարավորությունը մենք միանշանակ ու հաստատ ունենք։ Պարոն Սարգսյան, Ադրբեջանը Հայաստանին հրավիրել է մասնակցելու COP29 գագաթնաժողովին, այդ կլիմայական գագաթնաժողովին, եւ տարբեր վելուցաբաներ նաեւ չեն բացառում, որ հնարավոր է հենց այնտեղ Բաքուն, այսպես միջանկյալ փաստաթուղթ դնի սեղանին եւ առաջարկի ստորագրել մինչեւ խաղաղության պայմանագրի ամբողջական, այսպես փաստաթղթին հասնելը։ Որը պետք է լինի Հայաստանի քայլը ձեզ, գնալ Բաքու թե ոչ։ Դա կախված է նրանից, թե այդ միջանկյալ փաստաթղթում ինչ կետեր են ամրագրվում։ Եթե միջանկյալ փաստաթղթում ամրագրվում են այն կետերը, ինչ Պրահյան հանդիպման ժամանակ Ալիևը համաձայնություն է տվել, բայց տակը ստորագրություն չկա, բանավոր համաձայնությունն է։ Եթե այդ կետերը համընկնում են Գրանադայի համաձայնությանը, որտեղ Ալիևը չգնաց, բայց եվրոպական երկրները քարյակը ստորագրեց այդ Հայաստանի հետ, այն որ ասում են Եվրոպան համաձայն է թե չէ, բա Գրանադայում ինչ էին ստորագրում, պարոն վարչապետ, որ համաձայն չէին, ձեր հետ միասին ստորագրում էին, չէ՞, Եվրոպան էլ ոնց ասի, որ համաձայն է, ինչ անի, կլղկոնցի տա։ Այսինքն Եվրոպան միանշանակ համաձայն է, եթե Ադրբեջանն էլ համաձայն է դրա տակ ստորագրություն դնել, ոչ թե հայտարարել, այնքան որ իր COP29-ն արժևորի, այդ դեպքում արժի գնալ։ Իսկ եթե այդ ուղակի երաշխիքների եւ այլնի բանավոր հայտարարությունների մակարդակում է, այն Ադրբեջանն ով ասում է սահմանադրություն փոխեք, ով ասում է, չգիտեմ, մեզ հիմնավոր ապացուցեք, թե դուք ինչ երաշխիքներ եք տալու, որ ադրբեջանցիներ հետ վերադառնան իրենց հայրենիք, ով ասում է, որ Հայաստանը ագրեսոր երկիր է եւ իրավունք չունի բանակ ունենալ այդ Ադրբեջանի հետ, այդ կարգի ժողովրդական լեզվով ասած նայնիմները, չեմ կարծում, որ օգտակար կլինեն եւ ինչ որ դրական արդյունք կտան։ Ես կարծում եմ, որ Հայաստանը պիտի այլ ուղղությամբ քայլեր անի դեպի Եվրոպա։ Ես կարծում եմ, որ աշնանը մինչև COP29-ն այդ առումով նորից ուզում եմ ամրագրել, որ մեր բարեկամ Ֆրանսիան մեզ աջակցում է, եւ համոզված եմ, որ սեպտեմբեր ամսին, եթե ոչ թե եթե, ամենայն հավանականությամբ հրավերը կա ու Էմանուել Մակրոնը կգա, ու այդ ժամանակ որևէ փաստաթուղթ կստորագրի ռազմավարական փոխօգնությամբ կամ այդ կայլի կարգի ինչ-որ բան, ես շահագրգռված կլինեմ, որ Հայաստանը քայլեր անի նաև Միացյալ Նահանգների հետ նման փաստաթուղթ ունենալու։ Սրանք են հիմնական ուղղությունները, որոնք կկանգնեցնեն Ադրբեջանին ինչ-որ քայլեր անելու առումով։ Իսկ խաղաղության առումով, այո, մենք պիտի մշտապես ասենք, որ մենք խաղաղության կողմնակից ենք, բայց մենք մշտապես պիտի իմանանք, որ Ալիևը այդ խաղաղությունը չի ուզում ու չի գնալու այդ խաղաղությանը։ Ինքը հիմա բանակցության, որ գնա, իրեն պիտի ասեն, չէ, այ դուք ասեցիք սահմանազատում, նույն այդ Եվրոպան ասելու է, դուք ասեցիք սահմանազատում, մենք էլ Հայաստանի հետ, նաև Հայաստանը իր սեփական շահերը մի կողմ դնելով գնաց զիջման և առանց ընդհանուր փաստաթղթի տաուշում սահմանազատում արեց։ Հիմի հաջորդ քայլը սահմանազատումը որտեղ ենք անում, ու Ալիևն ինչ է ասելու, դրա համար ինքը չի գալու բանակցության։
նույն համատեքստում, եթե հանդիպեն, Հայաստանն ասում է, որ ճանապարհների ապաշրջապակում խաղաղության խաչմերուկ, ինչը Եվրոպան էլ է ասում, եւ այդտեղ լուրջ խնդիրներ կա, ինչ այսօր արդեն Թուրքիան է ասում։ Այդ տեսակ վերջին Լոնդոնյան հանդիպան ժամանակ Ֆիդան ու Ալիև հանդիպում չեղավ։ Այս ամենակարևոր հանգամանքն էր իմ համար գոնե Լոնդոնյան այդ հանդիպումների շրջանակ։ Իսկ լարվածություն կա այդ երկու երկրների միջև։ Գիտեք, իմ կարծիքով Թուրքիան շահագրգռված է, որ միջին միջանցքը անցնի Հայաստանով, Նախիջևանով ու գնա Թուրքիայով, եւ գազային ուղիները ոչ թե Ադրբեջան-Վրաստան սևծով եւ Եվրոպա կամ Ադրբեջան-Վրաստան ու այդպես վերևից ներքև Թուրքիայով, այլ Ադրբեջան-Հայաստան-Նախիջևան-Թուրքիա այդ ուղով, որը նախ ծրագրերը 10 միլիարդի շրջանակում էժանացնում է, մյուս պարագայում, գազի պարագայում նա արժանում է 15-16 միլիարդ, որը հետև 1 կիլոմետրը 4-ից 8 միլիոն դոլար է նստում, իսկ Հայաստանով որ իշնում է Արաքսի ափով, այսինքն Ափշերոնի հովիտով իշնում է Արաքսի արտավայ ու գնում է հասնում մինչև Բուրգաս, այստեղ 5-ից 6 միլիարդ է նստում, այսինքն ներդրողի համար 10 միլիարդը ահռելի մեծ գումար է, եւ այստեղ Թուրքիան է ամենամեծ շահողը, որտեղ Վրաստանի պարագայում Սևծովով Թուրքիան թե միջին միջանցքից, թե գազային ուղություններից խաղից դուրս էր, ինքը ոչ պլանայում, ոչ պլան բյում չկար։ Պան Սարգսյան, վերջում հակիրն է այս հարցը ուզում եմ տալ անպայման։ Դուք մատնանշեցիք Ալիևի մի քանի պահանջներ, բայց պահանջներից մեկը նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարումն է, Շուշիում հայտարարեց Ալիևը, Միացյալ Թագավորությունում էլ չգնաց Հայաստանի հետ հանդիպման։ Նախ կարող է սա փակուղի տանել այդ բանակցությունները եւ ըստ էության առանց միջնորդների նստել բանակցային սեղանի շուրջ, եթե նաեւ այդպեսին լինի։ Ասեմ, որ Ալիևն արդեն հայտարարել է անմիջապես, որ Հայաստանը, քանի որ Լոնդոնում չուզեց բանակցել, հետեւաբար ինչ խաղաղության փաստաթղթի մասին է խոսք։ Այսինքն Ալիևը Լոնդոնում ստացավ են, որ Հայաստանը չի ուզում խաղաղության փաստաթուղթ ստորագրել։ Չնայած իմ կարծիքով այդ սուտը միայն Ալիևին է բավարարում, որտեղ ամբողջ աշխարհը գիտի, որ Հայաստանն է ուզում խաղաղություն փաստաթուղթ ստորագրել եւ դրան դեմ է Ալիևը, եւ այս առումով այդ պատրվակը, ինչը բերեց Ալիևը, աշխատող չի։ Ինչ վերաբերվում է Մինսկի խմբի լուծարման խնդրին, ես կարծում եմ, որ Հայաստանը դրան չպետք է կողմ լինի, և Մինսկի խումբը, որը որ ձևավորված կա, ճիշտ է ինքը այսօր չի գործում, որտեղ Մինսկի խմբի երկու անդամներ ուկրաինական պատերազմով այսօր հակառակ դիրքերում են Ռուսաստանի հետ, և նրանք միասին հավաք չեն էլ հավաքվում, բայց քանի ինքը կա, Լեռնային Ղարաբաղի հարց կա, այսինքն Լեռնային Ղարաբաղի բնակչության դեպի իրենց հայրենիք հետ վերադառնալու հարցը կա, եւ այս հարցը պիտի անընդհատ պահվի, եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չպիտի լինեն դրա փակողը, որովհետեւ կա խնդիր, եթե Ադրբեջանը դնում է Հայաստանում բնակված 80,000 ադրբեջանցիների հետ վերադարձի հարցը, իսկ նրանք Հայաստանում իրենց տները վաճառել գնացել են, չկա որևէ օրինական հիմք, որ Ադրբեջանը Հայաստանից բռնագաղթվել է, ի հակառակ նրան, որ թե Սումգայիթում, թե Բաքվում ջարդեր են տեղի ունեցել, եւ ոչ միայն փող չեն փոխստուցվել, այլ իրականում եղերն է տեղի ունեցել հայրենի ընտեղից արտաքսելով, այսօր Հայաստանին ագրեսով դնելով, մենք նաեւ այս կարգիզիչումներ անելով որևէ արդյունքի չենք հասնի, այսինքն մենք չպետք է թողնենք դաշտը ամբողջությամբ Ալիևին, այն նպատակով, որ ինքը գա խաղաղության փաստաթուղթ ստորագրի։ Ես կարծում եմ Ալիևն էլ հասկանում է, որ անկախ նրանից, եթե Հայաստանը ինչ-որ պայ այնքան զորանա, որ ուզենա Ադրբեջանի վրա հարձակվել կամ կարողանա Ադրբեջանի վրա հարձակվել, անկախ նրանից այդ փաստաթուղթը կա թե չկա, կհարձակվի։ Շնորհակալություն։ Հեռանկարում Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն էր։